Բարև ձեզ, եթերում գրակրող պոդքասթն է եւ ձեզ հետ են Հայկը եւ Սյուզին։ Մենք այսպես բոլորովին համապատրաստից որոշել ենք սկսել պոդքասթների այս շարքը, որովհետեւ ցանկանում ենք այսպեսի ավելի իմաստավորել մեր ընթերցանության ընթացքը ու բացի այդ վերարժևորել այն գրականությունը, որը որ տարերի ընթացքում ուղղորդել է մեզ եւ սնել է, այսպես ասած, մարդկային հոգեբանությունը, մարդկային հոգին եւ միտքը։ Իրականում որևէ հատուկ ժամանակաշրջանային դասակարգում չի լինի մեր պոդքասթների շարքին, կլինեն բոլորովին պատահական ընտրված գրքեր, թե վերջին շրջանում ընթերցված, թե օրինակ 1000-ամյակ առաջ ընթերցված գրքերից, ուստի մնացեք մեզ հետ եւ դուք եւս միգուցե դառնաք մեր պոդքասթի մասնակիցներից մեկը։ Այսօր ես եւ Սյուզին որոշել ենք քննարկել 21-րդ դարի նեղություն։ Եթե չեմ սխալվում, հեղինակը գիրքը գրել է 20-րդ դարի վերջին, 20-րդ դարի վերջի ամենաազդեցիկ գրողներից մեկի ստեղծագործությունը, խոսքը Դոնա Թարթի The Secret History, եթե ճիշտ կլինի թարգմանել այն գաղտնի պատմություն, թեև որքան էլ որ լեզվաբանական հնարավորությունները թույլ են տալիս, այնուամենայնիվ հնչողությունը այնքան էլ չի տալիս այդ էներգետիկան, ինչը որ քողարկված է այս գրքի ասած էջերում։ Իրականում ես լրիվ էլի նույն պատահականություն սկզբում մենք ասացինք պետքա դա լինի Secret History, որովհետև դա սկզբում ինչ-որ մի բանի սկզբնավորման մոտիվացիա տվեց, էլի թե սյուժեն, թե ինքը ընդհանրապես գործը, որովհետև մենք հեղինակին էլի բազմիցս կանրադառնանք իր մյուս գործերը ուսումնասիրելու համար։ Դա որոշակի ներածական խոսել ստեղծագործության մասին, ինչ կարող ես ասել։ Գիրքը Dark Academia, չգիտեմ դա ոնց կլինի հայերեն։ Նկան կարելի է հենց այդպես էլ թողնել։ Ու նախ իրականում շատ կարևոր է իմ համար, որ սա եղել է առաջին գործը այդ ժանրի, որ ես կարդացել եմ գրականությունից։ Ինքը բավականին մեծ տպավորություն թողեց իմ վրա, պետք է նշել նաև, որ գործը ունի բավականին յուրահատուկ ու գեղեցիկ լեզու, այդ Դոնա Թարթի տարբերվող կետերից է իմ համար։ Մեզ ամբողջ պատմությունը պատմում է Ռիչարդը, ով մեր գրքի գլխավոր հերոսներից է, ով հետևում են ուսանողների մի խմբի, ովքեր սովորում են հունական գրականության բաժնում եւ հենց հունական ինչ-որ դեպքերից ոգեշնչված, չէ՞, ստանում են ինչ-որ գիրքը ստանում է ինչ-որ զարգացում ու իրենց կյանքը կարելի ասել լիովին շուռ է գալիս։ Այնա ինչով վերջանում է առաջին մասը։ Այդ այնա ինչով որ սկսվում է գիրքը։ Այո։ Գիրքը շատ է հարում բոլորին հայտնի շրջուն, այսպես ասած, չասենք դետեկտիվ, որովհետև գործը դետեկտիվ չի, գործը թրիլեր չի, գործը չի պատկանում ինչ-որ կոնկրետ ժանրի, որտեղ որևէ ժանրային դասակարգում, եթե փորձենք կատարել այս գործի ստեղծագործության վրա, ապա մենք դեռևս իրան կարժե զրկենք, որովհետև ինքը ընդգրկում է միաժամանակ մի քանի ժանր իրար հետ, միևնույն ժամանակ ինքը ոչինչ որպես այդպիսին չի ընդգրկում։ Ռիչարդի մասին խոսեցինք, գիրքը հենց Ռիչարդի անունից է պատմում, բայց մենք միանգամից հայտնվում ենք այսպիսի մի իրավիճակում, որ մենք մեզ միանգամից զգում ենք խաբված։
Ինչի, որովհետև Ռիչարդը կարծես թե մեզ առաջին իսկ տողերից է փորձում է ստել սուտը որպես այսպես ասած ներելի մեղք ու միևնույն ժամանակ սուտը որպես բարոյականության այն գործիքը, որը որ կարելի է քողարկել բարոյականություն, այսպես ասած բարոյականությունը հասկանանք որպես իսոպայական հայեցակարգել է ոչ թե հայկական բարոյականություն այնպես ինչպես մենք սովորաբար փորձում ենք դա անցնել Ռիչարդը ու սուտը իրականում շատ կարևոր է կարծում եմ այն, որ Ռիչարդը միշտ այսպես ասած խոստովանում է, որ ինքը ստում է, ինքը շատ լավ է ստելուց ու ինչ որ չափով ստելը իր մի մասն էր դարձել, այսինքն ինքը նույնիսկ ստում էր այն պահին, երբ որ իրականում դրա իմաստը ընդհանրապես չկար, այսինքն օրինակ ստում էր այն դպրոցի մասին, որում սովորել էր, meanwhile իր իսկական սովորած դպրոցն ավելի լավն էր, քան դպրոցը, որի մասին խոսում էր։ Ավելի շատ այսպես պաթոլոգիկ ստախոս էր, այսինքն հասարակությանը հարմարվելու համար նա պատրաստ էր այնպիսի սուտ օրինել, նույնիսկ եթե ինքը կմատնվեր, որովհետև եթե հիշում ենք իր եւ Հենրի առաջին հանդիպմանը, երբ որ Հենրին նրան հարցնում է, օրինակ կարդացել ես Պլատոն, կարդացել ես Արիստոտել եւ այլն եւ այլն, ասում է այդքան էլ չէ, այնքան էլ հետաքրքիր չէ, ինչ որ գործն ես կարդացել, այն գործը չի, որ կարելի է բանանել, այսինքն նույնիսկ եթե իր ստրի պատճառով կանգնում էր ինչ որ մի հատ խնդրի առաջ ինձ համար դա առանձնապես ոնց որ թե մեծ բան չէր, պրոբլեմ չէր, այսպես ասած, թեև այս գործը պատմելուց թե ինքն է, չէ, ստերավույթի պատմում, այս գործը պատմելուց ինքը գոնե պիտի ինչ որ մի բան ասել, որ գոնե ճիշտ լիներ, մենք սնունք հասկացել, ընդհանրապես այս ամեն ինչի իսկության, այո։ Հա նաև ներկայացնենք մյուս կերպարներին, Հենրին, մասին խոսեցինք, բանին, ում մահվան հայտարարմամբ էլ հենց սկսում է գիրքը, Չարլզը և Կամիլան, զույգեր են, քույր և եղբայր են, և Ֆրանսիսը, այո, ու իրանց ուսուցիչը, որը որ ստերավույթի դառնում է հիմնական դրդապատճառներից մեկը, ու հենց այստեղ էլ հիմնական թեմային ենք կտրուկ, գաղափարական թեմային ենք միանգամից գնում, յուրաքանչյուր կերպար ներկայացված է հենց ակամայից հենց ինչ-որ մի հատ կարելի է ասել մեղքի տեսանկյունից, ոչ քրիստոնեական ընկալում այդ մեղքի, բայց ամեն դեպքում յուրաքանչյուրի մեջ պարփակված է մի բան, որը լրիվ հարում է այդ մեղքերի դասակարգմանը, օրինակ մենք տվեցինք առաջինը բանին Ռիչարդի ակամայից, որպես ամենահայտնի շարլատան ստախոս, ու անցնենք Հենրիին, ես կարծում Հենրին այս պատմության գլխավոր հերոսն է, ոչ թե Ռիչարդի կյանքի պատմությունն է, այսպես ասած, այս գիրքը ավելի շատ մոտ է լինելուն Հենրիի կեսագրությունը։ Իրականում ինձ թվում է Ռիչարդը ինքը սկսում է նրանով, որ ինքը որոշում է, որ պետք է խոսա այս ամեն ինչից։ Կարծում եմ, որ ինքը չէր որոշի խոսալ այս ամեն ինչից, եթե Հենրին ինչ-որ չափով չհետապնդեր իրան։ Այո, Հենրի ուրվականը չհետապնդեր նրան ստերավույթի, որովհետև մյուսները երևի այդ աստիճանի գաղափարական ազդեցություն իր վրա չէին թողել, ինչքան որ Հենրիի գոյությունը, ինչքան որ այնտեղ կար Ջուլիանը, իրենց ուսուցիչը, միևնույնն է, ես կարծում եմ, որ
Այս գիրքը ոնց որ օդա լինի, հենց այս պատմությունը, որ ինքը պատմում է օդա լինի, նվիրված հենց մեր սիրելի Հենրիին։ Ինձ համար ամենակարևոր, այս ստեղծագործության ամենակարևոր կետը, ես կարծում եմ, բանն է, ճակատագրական սխալն է, որը որ մենք չգիտես ինչի շրջանցեցինք, թեև որ ինքը հենց գրքի սկզբում է ընտրվում, երբ Ռիչարդը ասում է մինչև այս դեպքը տեղի ունենալը, ես կարծում եմ, որ Արիստոտելյան այդ ճակատագրական սխալ ասվածը գոյություն չունի ու առանձնապես որևէ էֆեկտ չի կարող ունենալ քո կյանքում, ինչը որ մենք ոնց որ չներքաշվեցինք այս իրավիճակի մեջ, այսինքն մենք սպանում ենք մեկին ու մեր կյանքը գաղափարապես լրիվ փոխվում է։ Ես այսպես հակիրճ փորձեմ ասել, որ դա հունական գրականության ամենաուժեղ ժանրի ողբերգության բանն է։ Այո, որտեղից էլ որ գիտեք ամենազարմանալին որն է, որ եվրոպական գրականության մեջ ոչ թե կատակերգությունն է գլխավոր ժանրը եղել ողջ այս 3-4 հազար ամյակների ընթացքում, այլ ողբերգությունն է, որովհետև մարդկանց հետաքրքրել են ողբերգական կյանքերը միայն ոչ թե երջանիկ կյանքերը։ Երջանիկ կյանքերը երբեք հետաքրքիր չեն եղել։ Ու ողբերգությունը, ոնց մենք գիտենք էլի հունական բանից, գրականությունից, սկսվում է հենց Դիոնիսոսի ողբերգությունից, որն էլ որ մեր այս գրքի հիմնական մասն է։ Այո, սնող բանն է, էներգետիկ կենտրոնն է, այսպես ասած, որտեղ որ սկսվում է։ Եվ հա, այդ ճակատագրական սխալի, հա, ողբերգական սխալից էլ սկսվում է ամբողջ պատմության ողբերգականությունը։ Իրականում ինձ թվում է նաև մի հատ պետք է էլի Ջուլիանից խոսալ, ու իրանց դասերից, որոնք իրանք ունենում էին Ջուլիանի հետ։ Հենց Beauty and Terror, հենց այդտեղից էլ սկսենք։ Նախ միջև այդ շատ կարևոր կետ է, ամբողջ գրքում այն ինչ ուզում է տոննան տա, դա նաև գեղեցկության ու էսթետիկայի զոհ, այսպես ասած, գնալու մասին է, օրինակ Ռիչարդը իր համալսարանը ուղղակիորեն ընտրում է, որովհետև այդ բուկլետը, որը տեսնում է, սիրուն է։ Ու իր դուրը դա գալիս է։ Որին հետևում է այն, որ ինքը որոշում է, որ պետք է փոխի իր դասը դեպի հունական գրականություն նորից, որովհետև իրանք հաշվում է այդ էսթետիկան։ Այսինքն այնպես չի, որ ինքը տենց շատ է սիրում, նաև իր մոտ զուտ ինչ-որ չափուր դա ստացվում էր, զուտ իրան նորից քաշում է այդ ամեն ինչի էսթետիկան, այդ մարդկանց էսթետիկան, ինքը որոշում է, որ ինքը պետք է փոխի ու գնա սովորելու հունական գրականության բաժնում, այո։ Ջուլիանը։ Իրակ այստեղ ես պետք է ասեմ, որ երբ որ առաջին անգամ ներկայացվեց Ջուլիանը, ես հենց այդ պահին ունեցա Օսկար Վայլդի, Դորիան Գրեյի դիմանկարից սենց ուղղակի ֆլեշբեքեր։ Չէ, Հենրի կերպարը այնտեղ, սենց մի անգամից ուղղակի եկավ Ջուլիանի կերպարի մեջ, բայց իրականում Ջուլիանը շատ կոպիտ ասած, ոնց որ ինչ-որ ավելի հետին պլանից, բայց մեծ գործ անող ինչ-որ կերպար լիներ, այսինքն իր ազդեցությունը և Հենրիի վրա մասնավորապես, ու նաև իրանց հանր խմբի վրա, ու Ռիչարդը մեզ նաև էլի անընդհատ տալիս է, թե ինչքան մեծ ազդեցություն է ունենում Ջուլիանը Հենրիի վրա, Հենրիի վրա։ Ես կարծում եմ, հա, իրականում հենց ամբողջ խնդիրն էլ հենց այդտեղ է, էլի, որ ամենաուժեղ ազդեցություն կրողները այստեղ հենց Հենրին են ու Ռիչարդը։ Ու մեկը մյուսի համար։ Այո, այս շղթա է ձևավորվում, որտեղ որ Ջուլիանը հանդես է գալիս, այսպես ասած մշակութային հորդերով, այսինքն ինքը սնում է քեզ ինչ-որ աղբյուրով, քեզ տալիս է աղբյուր,
քեզ տալիս է իրենով հիանալու բանը կարողությունը չէ իրավունքը ու հաստատի հետո հրաշարգումը ինքը նաև շատ կարևոր է ինչ որ չափով հեռավորություն էր պատմում իր աշակերտներից իրականում որը չկար այդքան Հենրիի հետ բայց կար մնացած բոլորի հետ ու դա քաշում էր Ռիչարդին անձամբ ինձ թվում է մնացածինն էլ ուղղակի մենք այն որ ավելի շատ Ռիչարդի տեսանկյունից ծանոթ մանավանդ դա ենք տեսնում ու հա կար տենց շղթա որ Ջուլիանն ազդում էր Հենրիի վրա ու նմանատիպ ձևով Հենրին ազդում էր ես այնքան դա ազդեցություն չէի դիտարկում ինչքան տարվածություն ու այսպես ինձ մոտ այսպես էր Հենրիի վրա գործած ազդեցությունը նման չէր մյուսի հա Ռիչարդի վրա գործած ազդեցությունը ինչով որովհետև Ռիչարդը վախենում էր այդ ազդեցությունից այսինքն ինքը իր մոտ բանականությունը այսպես ասած դեռ միացած էր ինչ վերաբերում է Հենրիի մոտ լրիվ այդ իդեայով տարբացության որը որ ինքը նաև խոստովանում է երբ ասում է որ ես I was obsessed ես երբ որ պատմում Ռիչարդին իրենց գործածի մասին որ ինչ շուտով կարադառնանք ասում է I was obsessed by the idea of it այո իսկ Ռիչարդը դրան նայում է որպես երրորդ մարդ որպես դիտոր եւ զուտ այսինքն ինքը տեսնում է էսթետիզմի անցողիկությունը գեղեցիկի անցողիկությունը ինքը տեսնում ըստ երևույթին ինչը չի տեսնում Հենրին որտեղ ինքը ներկայի հետ չի քայլում նաև այդտեղ կարևոր կետ Հենրին լինելով այսպես ասած ամենախելացի կերպարներից մեկը մի պահ կա որտեղ Դոննան ցույց է տալիս թե ինչքան Հենրին կապ ունի ներկայի հետ երբ որ խոսում են նրա մասին որ մարդիկ արդեն իջել են լուսնի վրա ու Հենրին լրիվ անտեղյակ որ նման բան է եղել այդ կետի ընդգծումներից է էլի որ ինքը իրականում ներկայի հետ այդքան էլ կապ չի պահում իր կապը հիմնականում անցյալի է դա ու անցյալի գաղափարականություն եթե օրինակ հիշենք Պլատոնին կամ օրինակ Յունգին գոյություն ունի գաղափարների աշխարհ որոնք ավելի մեծ դեր են խաղում մեր կյանքում քան ինքը իրեղեն աշխարհը ստեղծագործության մեջ կրկին տրված է այդ գաղափարով մասնավորապես Դիոնիսյան մշակույթով տարվածությունը որն էլ որ ըստ երևույթին Դիոնիսյան մշակույթը հիմքն է այս ողջ արևմտյան մշակույթի այսինքն նույն մասամբ նաև ապոլոնյան մշակույթ բայց հիմնական աղբյուրը սկսվում է հենց Դիոնիսոսից որովհետև եթե մի փոքր շեղվենք ու գնանք էլի հունական իրականություն այնտեղ ինչպես է սկզբում դա տրվում էր Դիոնիսյան մեծ այդ պարեշտերի միջոցով հա մարդիկ կիսամերկ պարում էին գնում էին անտառներով վազում էին եւ տրվում էին այդ կենդանական վնասդի որը պիտի լիներ մեկ օր որտեղ միայն մեկ օր դու իրավունք ունեիր մարդկային բարոյականությունից շեղվելու եւ գնալու քո հիմնական աղբյուրները քո բնազդները ըստ նրանք այդ մեկ օրը տրամադրում էին դրան գնում էին թափառելու դաղակցվում էր անմարդկային աղաղակներով, վարքով եւ այլն ու ինչով էր ավարտվում այսպես կոչված վակխանալիան ավարտվում էր նրանով որ վերջում մեկը պիտի մեռներ բայց սովորաբար որպեսզի մարդ չմեռներ Հունաստանում մորթում էին այծի այծը խորհրդանշում էր հենց բանը էլի Դիոնիսոսին ու դրա համար հենց այդ այծից էլ ողբերգության անունը եկավ կոչվում է տրագեդիա նշանակում է այծի երգ ու մենք տեսնում ենք որ մեր ստեղծագործության մեջ
կամ մեկը, որ պիտի դառնա այդ քաղաքության օխազը։ Այո, ինքը մենք պիտի գործենք բոլոր այդ մեղքերը, բայց մեզնից մեկը մեր այդ բոլորից մեղքի համար պիտի պատասխան տա, այսպես ասած։ Օրինակ Ջուլիանը պետք է լինի հպարտ, տարված իր ինտելեկտուալ գոռոզությամբ, չգիտեմ, Կամիլան ու Ռիչարդը չհաղթահարած իրենց օրինակ ինցեստի բնազդը, մյուս կողմից այո Չարլզը, ինչ-որ ուրիշ Ռիչարդ ասեց, Կամիլան ու Չարլզը, հա, որոնք քույր և եղբայր են, Ռիչարդը տարված ստի մոլուցքով և իհարկե Հենրի, որը ևս լցված էր այսպես իր կյանքն էլ որպես այդպիսին փուչ էր, որովհետև ունենալ նույնչափ իմաստություն և չպատկանել աշխարհին, նույնը ինչ ուղղակի տրվել ինչ-որ հերթական օբսեսիային ու այս օբսեսիաները արդարացնելու, ես այդպես եմ հասկացել, արդարացնելու համար նրանք գնում են այդ, այսպես ասած, տրագիկ քայլի, բայց ինձ մոտ միշտ հարցեր առաջանում, իհարկե նրանք սպանեցին ոչ բանի սկզբում, այլ ինչ-որ մի մարդու, ինչ-որ ագարակա, չգիտեմ ինչ, ագարակատեր, ինչ էր, չեմ էլ հիշում, բայց արի ուտես, երբ որ նրանք սպանեցին նրան, այդ մարդուն, ամբողջ այդ բանը, ինչանք երբևէ արել էին թերևս, կարծես մաքրվեցին ինձ միջից, այսինքն իրանք էլ ոչ մի մեղավոր չէ եւ այլն, թվում էր, որ դրանով պիտի ավարտվի էլի ամեն, այսինքն իրանք մարդ են սպանել, ով էր այդ մարդը, ինչի բացարձակ չէին անհանգստանում, մինչև այն պահը, երբ որ գալիս է բանի, եւ սկսում են կասկածել իրանց։ Այդտեղ է տրվում այդ իրականությունը, ոնց որ բանին են մարդն է, որ իրանց կապում է իրականությանը։ Ու իրանց արած նաեւ բանին են մարդներ, ով իրանց արած, այսպես ասած, քայլերը ինչ-որ չափով բերում ու դնում են իրանց դեմը, կարելի է տենց ասել։ Հա, որովհետև ըստ երևույթին բանի խիստ աշխարհիկությունը լրիվ հակադրվում էր Ջուլիանի ստեղծած կեղծ հոգևոր աշխարհին, որովհետև ինչքան էլ որ բանի կյանքն էր կեղծիկ, որտեղ ինքը ստում էր, որ ինքը հարուստ է։ Իսկ Հենրի ստում էր, որ հարուստ է, բայց ինքը իրականում լավ էլ հարուստ է։ Լավ էլ փոքր։ Հա, մինչդեռ բանի ստում էր, որ հարուստ է, բայց իրականում հա, նա աղքատ է։ Եվ այսպես շարունակ։ Այսինքն իրանց կյանքը ամբողջ է։ Ստի, թողարկումը։ Իրանք բոլորը որ մեծ սուտ էին հորինել իրանց կերպարի շուրջ ու դրանով առաջին շարժում ամեն մեկն իրանը առաջին գիրքը բաժանված է երկու մաս, չէ՞, գիրք առաջին, գիրք երկրորդ։ Գիրք առաջինը ամբողջ էսթետիկան է, այսինքն այդ հունականության տարվածությունը, հա, որտեղ երբ որ մենք լսում ենք բանին, Ջուլիանին, երբ որ մենք լսում ենք Ջուլիանին, մենք միանգամից այսպես տարվում ենք, ինչպես որ Հենրին տարվում ենք էդի թե այո։ Այս ամենին կտրուկ հակադրվում է երկրորդ գիրքը, հենց առաջին տողից։ Այո։ Որն է կարևոր տրոպ է, այսպես ասած, որ ինձ վրա ու ես վստահ եմ նաև քեզ վրա մեծ ազդեցություն թողնում, այդ Վաքխանալյանը։ Ամենաուժեղ մասերից գրքի ու ամենաաբսուրդ մասերից գրքի։ Վաքխանալյան պատմում է Հենրին, Ռիչարդին, երբ որ փորձում է ամեն ինչ, չի փորձում այսքան, երբ որ ամեն ինչ խոստովանում է, այսպես ասած, որովհետև Ռիչարդը ամեն ինչից դուրս էր մնացել։ Իրականում Ռիչարդը ամբողջ պատմության ընթացքում եւ առաջին մասում եւ երկրորդ մասում իրականում կողքից ինչ որ մեկն էր։ Ինքը երբեք խմբի անդամ չէր։ Իրականում բանին ավելի շատ էր խմբի
այսպես ասած անդամ քան Ռիչարդը, բայց ինչ որ պահից երբ որ բանին այսպես ասած սկսում է իրանց համար ինչ որ վտանգավոր կետ լինել, իրանք փորձում են ներքաշել Ռիչարդին այդ ամեն ինչի մեջ, Հենրին փորձում։ Մի րոպե, միջև այդ ամեն ինչը շատ կարևոր կետ թե ոնց է Հենրին ընտրում իրականում Ռիչարդին, երբ որ Հենրին հետ է գալիս ու փրկում է Ռիչարդի կյանքը, որովհետև Ռիչարդը սրտից մահանում էր արդեն, այդ կետը կարևոր է Ռիչարդի կերպարի համար, որովհետև երբ որ Հենրին իրան փրկում է, այսպես ասած, ինքը դա ինչ որ չափով ընկալում է իր մեջ, ինքը ավելի է բացում, ավելի է տնկում Հենրի ազդեցությանը, որովհետև Հենրին թողնում է, որ ինքը ապրի իր մոտ, ինքը ամեն օր սկսում է տեսնել Հենրին ու Ֆրանսիսին, ու ավելի է ընկնում, այսպես ասած, Հենրի ազդեցությանը։ Ես սիրում եմ ասել, որ Ռիչարդին Հենրի ազգանունը Winter է, ու իմ համար այդ շատ սենց սիրուն է, որ Henry Winter saved Richard from Winter. Ճիշտ է, բանի ձմռան գայթակղությունը։ Ու երբ որ Հենրին որոշում է, որ ամեն ինչ պետք է խոստովանի Ռիչարդին, ու սկսում է պատմել, թե իրանք ոնց են եկել հասել այդ կետին, որ պետք է փորձեն անպայման տեսնեն, հետո այդ ամբողջը նկարագրում, թե իրանք ոնց են ինչ են տեսել, ոնց են ձևափոխվել, թե ինչ լավ էր, ինչ երջանիկ էին, Ռիչարդը այդ ամբողջ ընթացքում։ Ես լիովին վստահ եմ, որ նույնը ապրել են այդ մոտ 2000 տարի առաջ, որովհետև ձեռագրերը այդ են ցույց տալիս, վկայում են այդ մասին, այսինքն, որ հույները իսկապես ունեցել են հոգեբանական զարգացվածության այն աստիճանը, որ կարողացել, որ նրանց պետք չի եկել առանձին այդպես ասած հոգեբանություն, գիտություն, իրանք դարել են գրականության ճանապարհը։ Իրանց համար գրականությունը նույնն է, ինչ մեր համար այսօր օրինակ հոգեբանությունը որպես առանձին չէ։ Քանզի գրականության մեջ կա այսպես կատարսիս ասվածը, երբ որ մի ինչ-որ վկայական բան է տեղի ունենում, մարդիկ ակամայից վերապրելով այդ զգացմունքը, թերևս այսպես կոչված մաքրագործում են, էլի, հենց կատարսիսը, որ առկա է այս ստեղծագործության մեջ ու այս ստեղծագործության ինք դարձած ունական գրականության մեջ, այդ այնա ինչը ստերեոտիպին իսկապես գրականության մեջ շատ կարևոր դեր անցնում, որտեղ մենք ամբողջ գիրքը կարդում ենք զուտ մի բանի համար, որպեսզի տեսնենք օրինակի համար, թե ոնց է վերջում հերոսը մեռնում։ Մեզ կարևոր է տեսնել հերոսի մահը, հերոսի տառապանքը, հերոսի տառապանքի ճանապարհը ու հիմնականում մահը, որտեղ մեզ հետաքրքիր չի ապրկությունը։ Այսքան ժամանակ ինչ գիրք որ մենք կարդում ենք, սկսած օրինակ Դոնատար ստեղծագործից վերջացրած ասենք օրինակ Կամյուի անկումով կամ թեկուզ եւ օտարով երկուսի վերջն շատ նման է իրար այսպես ասած, մեզ հետաքրքրում է թե ոնց է հերոսը անկումով, ոնց է ինքը ընկնում, որտեղ մեզ առանձնապես չի հետաքրքրում ինքը վերև կապել թե չէ։ Մենք այստեղ այն ստեղծագործության մեջ ենք տեսնում ենք, թե ինչպես տարված ինչ-որ գեղագիտական իդեաների մոլուցքով հենին դնում է մարդասպանություն։ Իհարկե ես միշտ էլ մինչև գրքի ավարտը ես միշտ կասկածել եմ, որ դա հենի չի եղել։ Առաջին սպանությունը չէ, երկրորդը ես մինչև հիմա կասկածում եմ, որ դա հենի չի եղել։ Դա Ռիչարդ։ Դա շատ հարմար էր Ռիչարդին։ Ոչ թե որովհետև ինքը ուզում էր զբաղեցնել Էդին զբաղեցի մեջտեղ դա համահուն չէր
Ռիչարդի խիսախությանը, ոչ թե Հենրիի բաղկոտությանը։ Նաև այլ կետ Ռիչարդը միջև այդ պահը ամբողջությամբ օգտագործել է Ռիչարդին նրա համար, որ իրան պատրաստի բանի իսպանության։ Իհարկե։ Այսինքն ինքը անընդհատ լցնում էր դա։ Որտեղ ինքը արդեն իսպանել էր մի անգամ իրան էլ հետաքրքիր չէ որտեղ իրան ուղղակի ոնց է ինքը մոլուցքով խոսում ինչ որ սնկի մասին, ինչ քանակությամբ սունկ պետք է եղել, որ ուտի, որ մեռնի։ Շատ կարևոր կետ է այդ իմ համար, երբ որ ինքը տալիս է, որ Ռիչարդը լուծի դրա համար, ու ինքը վերցնում է այդ թղթերը, Որտեղ գցում է, չէ՞ կարծեմ։ ինքը չէ, դե վերցնում տանում է, բայց երբ որ ոստիկանությունը զբաղվում էր այդ ամեն ինչով, ունենք, որ Հենրին լինելով այդքան մոտ, ինքը անընդհատ իրան մոտ էր պահում ոստիկանությանը, խոսում էր, հարցնում էր, հետաքրքրվում էր, հիշենք թե ինչ արեց Չարլզին, ով որ գնացել էր ոստիկանություն քննման, այդ թղթերը ինքը ուղղակի կարար ցանկացած պահի օգտագործել Ռիչարդի դեմ, ուղղակի որ ինքը գիտեք ինչ կա։ Ինքը նստած մատաձև էր լուծում, հաշվարկներ էր անում մաթեմատիկական։ Այդ մաթեմատիկական հաշվարկներում էլ ենք նույնիսկ տեսնում, թե ինչքան կեղծ է Հենրի գիտելիքն է, որտեղ ինքը չգիտի։ Հա, ինչպես հաշվել օրինակ։ իրականում Ոնես ես գիտեմ։ Բայց ամբողջ խնդիրը հենց այդ է։ Այսինքն ինքը սահմանափակված է կոնկրետ մի հատ էսթետիկ տիրույթով, տարված է դրանով, ու դրանից այն կողմ ինքը ոչինչ չի տեսնում։ Դրա համար երկրորդ գլխում մի հատ հատված կա, որտեղ որ ինքը որ կարծես ինքը չլինի, երբ սկսում է ծաղիկներ մշակել։ Այդտեղ ինքը չի, երբ սկսում է ծաղիկ մշակել։ Այդ ծաղիկները ինչ որ բույս էր, չեմ հիշում։ Գուցե ինչ որ սիմվոլ կար այդ բույսը մշակելու մեջ, որտեղ այդ բույսերից նաև կար են լեռներում, որտեղ որ բանը իրանք սպանեցին բանին, հա, այդ ունդին, այսպես իրականում իրա կանոնը բանի շատ դենտակ երկրորդ գրքում կա նկարագրություն մոտավոր թե ինչի է իրա տրված բանի, երբ որ իրա ընտանիքի հետ ենք ծանոթանում, բայց հիմա նաև մտածում եմ, որ ինչ որ չափով իրա անունը գուցե Դոննան ընտրել է հենց ինչ որ կենթանու անուն որպես բանի համար։ Զոհաբերության։ Հա, գուցե։ Իրականում հո այդ չէր դնելու։ Այդ չէր կարող ասել, ghost ինչ որ հնչեղ մի բան լիներ էլի, դրա համար գուցե բանի։ Հա, ճիշտ է։ Մի բան, որը խեղճ է, այսպես ասած, անմեղ է իրականում։ Վախկոտ է բանին իմանալով այդքան իրականում բանին երբեք վստահ եմ չէր ասելու դրա մասին ոչ մեկի ոչ թե որովհետև ինքը ուղղակի կվախենար ու սկսենք նաև որ ինքը հենց վախենում էր այն ամեն ինչից ինչ որ իրան կարել էին այսինքն ինքը անընդհատ Հենրիին ու Ֆրանսիսին մասնավորապես իրենց երկուսին էր չեմ միշտ անանում չէր ասում անընդհատ դրա մասին մենակ խանդից ելնելով որ իրան ջնդարել իրանց այդ բարդին այլ նաև ինքը վախենում էր իրանց արածից ու այն պահը երբ որ ինքը գալի հաղթում է ինքետին ու ասում է որ դուք մարդ եք սանել ինքը վախենում է դրա գիտակցությունից meanwhile Ռիչարդը երբ որ իմանում է այսինքն Հենրին իրան պատմում է այդ ամենի մասին ինքը ուղղակի վերջում ասում է բայց պիտի անենք այսինքն ոչ մի ինչ որ ընկալում ոչ մի ինչ որ ցավ չգիտեմ վախ նրա համար որ եղել է մարդասպանություն այդ ամեն ինչի մեջ որ ուղղակի չկար այդ մենակ Ռիչարդի մոտ ու ինձ թվում է այդ ինչ որ բան է փոխում Հենրիի մոտ իրականում ինձ թվում է Հենրին վստահ էր որ Ռիչարդը այդ արձագանքը կտա ու այդ նաև կանի հա ես ինչ եմ հակված նաև այն մտքին թե ինչի հենց Ռիչարդն է սպանել այլ ոչ թե Հենրի որովհետև ինձ թվում է Հենրի այսպես ասած այդ արդարացումների օղակ կոպիտ ասած բանի սպանությունից հետո տանում էր նրան որպեսզի Ռիչարդը փրկվի
Որովհետև հենց այնպես հնարավոր չէ հյուրանոցի հենց սցենան կազմակերպել, որտեղ որ պիտի դանակահարեն Ռիչարդին, իսկ Հենրին ինքնասպանել։ Այսինքն ինքը պիտի փախներ։ Նայ, չէ, գիտես ոնց ինքը պիտի ազատվեր, ինքը հասարակության անդամ չէր, չէ՞, որպես այդպեսի։ Ուստի չէր կարող ենթարկվել հասարակության կանոնին ու գնար նստել բանտ։ Ուստի ինքը պիտի մեղքը վերցներ իր ուսերին, որտեղ ինքը ինքնասպան եղավ, որպես այդ ամեն ինչը դասավորվի այնպես, որ ինքնասպաներ բանը։ Ու դրա համար ինքը նաև իբր փորձել է վնասել Ռիչարդին, որպես քավության է լինող հաս, ու էլի տարված լինելով լան էլ գաղափարով, ինչը իր ամոց շատ ուժեղ էր։ Ինքը ի վերջո վերջնականապես այդ մեղքը, որը այդ մեղքը իրանը չի։ Բանին սպանել իրանը չի։ Ինքը փրկում է Ռիչարդին։ Եվ բնականաբար փախնում է վերջնականապես հասարակություն։ Նաև ես ինչի վստահ որ դա Ռիչարդն է, նորից վերադառնում ենք։ Առաջինը, երբ որ իրան պատմում են, որ Հենրին մարդասպանել եւ այլն, Ռիչարդը դա ծանր չի տանում։ Մենք տեսնում ենք, թե բանի սպանության գիշերից հետո ուղղակի ինչ օրեր, ինչ տառապանքներ ու չասեմ թե ինչեր է ունենում Ռիչարդը, ու թե ոնց է փորձում դրանից փախնել։ Իհարկե կարող ենք ասել, որ դա բանին էր ամեն դեպքում մոտի, բայց չէ, որովհետև ինքը շատ հեշտ է ընդունում ու մտնում է նրա մեջ, որ պետք է բանից ազատվել, որ բանին լրի։ Այսինքն, եթե դու այդքան հեշտ ընդունել ես դա եւ այդքան տենց մտել ես դրա մեջ, հաստատ ծանր չի տանի այն, որ Հենրին նորից սպանեց ինչ-որ մեկին ու այդ մեկը բանին էր։ Այստեղ նաև այդ էքստենցիալ մեղքի բանն էր կա, երբ որ հերոսը չի կարողանում ինչ-որ մեկին փրկի, չէ, անկման մեջ այդպես է։ Հա։ Նույնիսկ եթե անգամ Ռիչարդը չէր սպանել բանին, բայց կարող էր ամենակիչը փրկել, եթե չսպաներ օրինակ բանին, ամենակիչը կարող էր փրկել։ Նաև կարևոր կետ էլի, հիշում ես, որ պետքա գնային, որ բանին սպանեին, հետո ինչ-որ բան եղավ, Ռիչարդը չէր գնում, հետո պետքա գնալ այդ խնջույքին, հետո պետքա գնալ խնջույքին Ռիչարդը, հետո պարզվեց, որ բանին էստեղ չի, այնտեղ է ինչ-որ սենց բաներ, հա, ու Ռիչարդը ուղղակի վերցնում ու միանգամից գնում է, այսպես ասած, այնտեղ որտեղ իրանք պլանավորել էին այդ սա, այսինքն եթե ինքը ուներ հնարավորություն խուսափելու այդ ամեն ինչի մասնակցելու եւս մեկ անգամ։ Ինքը ուներ, բայց ինքը ընտրեց այն, ինչը իրան ձեռին։ Հետո ինքը դրանով ըստ հաստատելու է վերջնականապես իր դիրքը, էլի։ Նաև Հենրի վստահությունը վերջնական։ Եթե անգամ ես այնքան խելացի չեմ, ամենախիճը կարող եմ այնպեսի մի բան անեմ, որ Հենրի այդ գաղափարական օբսեսիայի տակ մտնեմ, էլի, այսպես ասած, այնպես ինչպես Հենրին կախվածության տակ, ուրեմն ես էլ միգուցե կարողանամ այնպեսի բան անեմ, որ այսպես ասած մտնեմ Հենրիի աչքը։ Հա, լրի էտա, այսինքն մի կողմից տեսնում ես, թե ինչքան է շատ կեղծիքը իրանց հարաբերություններում ու թաքնվածությունը։ Համար այս դերևույթին ստեղծագործության անունը Secret History, որտեղ դա մի բան է, որ ի վերջո այդպես էլ չի բացահայտվում նաև մեր ընթերցողների համար մինչև վերջերս երբ քննարկում էինք էլի, այնտեղ երկու նախադասություն կա, վերջին նախադասությունը ու գրքի մեջ մի նախադասություն, որոնք մոտ են իրար հետ, բայց ուսիկա համոզում էր, որ մոտ չեն բացարձակ, ես նոնան մինչև վերջ համոզում եք, որ իրանք մոտ են, իրանք նույն միտք ունեն, երբ որ Հենրին դա գիտի, որ Ռիչարդը երջանիկ չէր այնտեղ, որտեղից որ ինքը գալիս էր, և ինքը դա հարցնում է բանին,
Ռիչարդին Հենին հարցնում արդյոք դու տեղ ես հասկանում որ դու տեղ երջանիկ չես եղել նմանատիպ մի նախադասություն որ լավ չեմ հիշում ու նույն նախադասությունը վերջում երբ որ Ռիչարդը երազ է տեսնում Հենրին ու ասում արդյոք դու երջանիկ ես այստեղ ու Հենրին է որ երևի էլի ոնց որ թե այնքան էլ չէ բայց դասկանում ես որ Հենրիի արժե համակարգը որպես սիմվոլավոր ձևավորվել է բացարձակապես չի համապատասխանել երբևէ այն իրականությունը որտեղ որ ինքը ապրում էր ուստի այդ անելանելության եւ հասարակության հետ զրո կոմպրոմիս գնացող Հենրին ստիպված էր ամեն դեպքում գնալ քայլին ու զուտ տարված լինելով այն մահվան գաղափարով, որը մինչ օրս մնում է ամենաուժեղ գաղափարը ընդհանրապես մարդկային հոգեբանության մեջ, ինքը ուղղակի որոշում որ դրանով եզրափակվում է, դա միակ լուծումն է, որը ինքը ունի։ Այ այդ վերջը մենք լիքը սպոյլ ենք անում, բայց այս պոդքասթը միտված է ընթերցողների համար։ Իրականում Հենրիի ինքնասպան լինելու հետ կապված, ես որ երրորդ եւ չորրորդ գլուխը վերջացրեցի եւ ասացի, որ Հենրին սուիցիդալ է, իրականում ես գիտեի ուրիշ վերջ ինքը չէր կարող ունենալ սուտ ուղղակի հնարավոր չէր, այսինքն իր կերպարը ինքը որպես կերպար իր մտքերի հետ եւ այլն ամեն դեպքում վերջը միևնույնն պետք է լիներ այդ այսինքն իր այդ ընտրությունը շատ վաղուց էր արված որ ինքը պետք է ամեն դեպքում ինքնականի որտեղ ես թվում է իր համար այդ ավելի վեհ այսպես ասած ձևեր մահվան քան չգիտեմ ծերանալ ու մահանալը կամ բաղում ինչ-որ միտեղ իմ համար գրքի ամենածանր հատվածները եղել է բանի թաղումը եւ պատրաստվելը եւ այդ ընթացքը ուղղակի գրքում ոչ մի ուրիշ այդքան ծանր համ դա շատ ծանր էր կարդալը այսքան շատ բարդ էր ինքը առաջ գնում իսկապես համ շատ ծանր էր ինչ որ չափով ասած նստում այն ինչ կարդում էի որովհետեւ դա լիովին հակադրում էր ամբողջ էսթետիկային որը ստեղծել էր Դոննան ինքը լրիվ հակադրում էր կարծես լրիվ ներկա լինեիր հենց այդ թաղմանը շատ ներկա նաև դա բան էր ամենառեալ հատվածներ գրքի այսինքն ինչ որ չափով գրքի մնացած ամբողջ հատվածը ոնց որ ինչ որ ճակերտավոր հեքիաթից լիներ meanwhile այդ հատվածը շատ ռեալ էր այսինքն այն որ մարդը մահացել է բայց կարևոր են ծաղիկները, կարևոր են ծաղիկների չափը, կարևոր է ինչքան սիրուն է, ինչքան մեծ է, ոչ մեկ չի սգում իրապես։ Ուղղակի կարևոր է մնացած ամբողջ ցուցադրությունը, որը պետք է լինի այդ թաղմանը։ Ու այդ իրականում էլ է տենց ինչ-որ չափով ռեալ մեր կյանքում էլի։ Ու նաև բանի թաղումը Հենրիի պատիժն էր։ Այո։ Որովհետև ինքը ինձ թվում է երբեք այդքան իրականության հետ չէր առնչվել, ինչքան բանի թաղմանը, այդքան չէր մասնակցել ինչ-որ մի բանի, որը իր չի համապատասխանում իր էսթետիկային, ու նաև երբ որ ասում ես, որ իր տարվածությունը մահվան հետ, ոնց որ թաղումը մահվան ինչ-որ մասն է մեր իրականության մեջ, ու այդ ամբողջը կազմակերպելը իր ուսերի վրա վերցնելը իր պատիժն էր մանավանդ բանի ընտանիքի ուղեկցությամբ կեղծիքի ուղեկցությամբ մասնավորապես այդ ամեն ինչին այդ սքին որը ոչ ոք չէր քաշում ուղեկցվում էր
վերջությամբ, հակեղծ վերջությամբ, որտեղ իրանք հարուստ չէին իրականում, իրանք չունեին հարստության են գրավական, այսպես ասած, իրանք ուղղակի եւ ինչ որ հնացած էլիտա էին, որոնք որ զուտ տանում էին այդ էլիտայի բեռը ու ակամա պիտի ցուցամոլություն ունենային, ու այդ ամենը ցենց շուռ էր եկել, լրիվ շուռ էր եկել բանի Henry վրա, ինձ վրա հիմա զուտ չեմ հիշում ու ալարել եմ երևի նայեմ, բայց ինքը շատ այնտեղ սիրում նաև բանա խոսքաում որպես ասին, բանաստեղծություն ասում, բայց չեմ հիշի։ Երևի կամ William Blake էր, հա, կամ William Blake-ից էր, թե չեմ կարող նշեմ, բայց ամեն դեպքում Richard-ն էլ է դրան անդրադառնում ու ասում է, որ ամենավերջին բանը, որ սպասում էր, որ Henry-ն կանի, դա բանի թաղմանը, ինչ-որ բանաստեղծություն Yeah, that was չվերջել, բախվելով նույնիսկ հասարակական այդ պայմանականություն էր, որպես այդպիսին թաղում շփվել եւ այլն, ինքը էլի միջավայր զուտ չտրվեց դրան, ինքը ոնց որ եկավ ու ներկայացավ, այսպես մի հատ այսպես խորհրդավոր կերպար, որ գիտի գրականություն, պիտի գրականությունից անպայման ցիտի ինչ-որ բան ասի, որը իբր թե իրանց ընկերության մասին է, որ ինքը երբեք էլ չի կարողանա ունենալ այդպես ինքը երբեք էլ չի հանդիպի եւ այլն ու վերջ։ Դա թերևս հա, էլի շատ ուժեղ գիծ էր այս ստեղծագործության մեջ։ Խավացվածը, դասացվածը, առաջին գրքում մենք ուղղակի տեսնում ենք այդ մաքուր բարձր խավի էլիտայի չկերտավորելի սիրունությունը, էսթետիկան ու կա երկրորդ գիրքը, որը էլի ուղղակի ջարդում է ամբողջը։ Ու դա արվում է առաջինը բանի ընտանիքի կերպարով ու հետո արդեն շարունակվում է նաև մենք տեսնում ենք այդ էլիտայի դասերի եւ այլնի կործանումը ամեն հերոսի մեջ, որովհետեւ ամեն մեկի ինչ-որ կեղծիք է դուրս գալիս, որ կեղծիք է ջարդվում ու որ դրա հետ մեկտեղ այդ ամբողջ էսթետիկան sense գնալով ավելի ինչ-որ sense ֆոդոսացնում ինչ-որ չափ։ Այդ էլիտայի բանը մասնավորապես երևում Կամիլայի ու Չարլզի մոտ, որտեղ իրանք իրապես այդտեղ հարուստ բաներ էին, ընտանիքից էին գալիս, բայց իրանք երբեք դա չէին ցույց տվել, երբեք ոնց որ իրանց միակ բանը, այսպես ասած, ռուսերեն լավ հնչում բարոկ, հա, այսինքն իրանց միակ այդ թերություն չէր դա էներ ինչ իրանք կային, հա, այսպես ասած, այդ իրենց հարաբերություններն էին։ Քրոջ եւ եղբոր հարաբերությունները, որը թերևս ներկայացվում է միշտ շատ ուժեղ ընդգծված եղել հենց անթրոպոլոգիայի ուսումնասիրման մեջ, հետո օրինակ դու չես հաղթահարում, այսպես ասած, ինցեստի մոլուցքը, դու հավերժ մնում ես հոգեբանական ճնշվածության մեջ պարփակված, բայց Կամիլան կարծես հաղթահարում է դա, հաղթահարում է կրկին Հենրիի միջոցով, իսկ Չարլզը ուղղակի կործանվում է որպես մարդ ինքը կործանվում է, այսինքն ինքը այլևս, եթե օրինակ Կամիլան գնում է անհատականացման կոնկրետ ճանապարհով, այսինքն ինքը տեսնում է, որ դա սխալ է, ինքը պիտի ինչ-որ ձև դուրս գա դրանից ու տեսնելով, որ Հենրին իսկապես այդ կերպարն է, որի միջոցով որ կարելի է, արտադիր չի, բայց կարելի է հաղթահարել, ինքը վստահ է, որ ինքն էլ գիտակցում, որ Հենին գնալու է նման քայլի։ Ու ես վստահ եմ, որ ինքը գիտեր, որ եթե Հենին գնա նման քայլի, ինքը վերջնականապես բան կլինի, կազատվի Չարլզից։ Ու ինքն էլ կդառնա որպես այդպիսին հաստատված անհատ։
Այդտեղ ամենացավալի երևի անհատը Ֆրանսիսն է, Ֆրանսիսն է։ որ միշտ մերժված երեխայի դերում է, հա, իր թե anxiety այդ խիստ արտահայտվածությամբ, թե սեփական ինքնության հետ անընդհատ պայքարի ճանապարհը։ Ույստը այս ամբողջ գրքի մեջ ամենամերժված երեխան Ֆրանսիսն էր, որ նույնիսկ փորձեր չէ կատարել վերջինը փորձեր կատարել։ Հենց վերջում ինձ թվում է երբ որ արդեն գրքի վերջն է, մի քանի տարի անց այդ ամեն ինչից մի քանի տարի անց նա նկարագրում, երբ որ Չարլզը ինչ որ մի հարուստ կնոջ հետ հաղթում էներգիաս ամենա ոչ էական բանը, որ երբևէ տեղի ունեցել վերջերի կյանքում, դա Չարլզի ընտրությունն էր։ Ունենք Ֆրանսիսին, ով որ կարծես վերագրել է իրան, հա, ունենք Կամիլային, ով որ ինչ որ միջին ինչ որ մի իրավիճակում էր, ունենք Ռիչարդին, ու այդտեղ ունենք Ֆրանսիսի նամակը, էլի Ռիչարդին ուղղված, ինչ որ շատ էր, էլի Միսթր Ռիչարդին այդ ամեն ինչը։ Ու երևի ամենասիրուն հատվածը այդ հենց Ֆրանսիսի նամակն է։ Հա, ուներ վերջը շատ լավ ցույց է տալիս իրանց բոլորի անկումը այդ էլիտայից ու այդ վերնախավեցին։ Վերադարձ իրականություն էր, էլի։ Իրանց բոլորն ուղղակի եկան իրական։ Իրանց իրականում այդ ամեն ինչում պահում էր Հենրին։ Հենրիի մահը ուղղակիորեն իրանց անկումները տեղից եկավ։ Դե հա, քանի որ Հենրին ուղղակի չէր կարող մնալ հասարակության մեջ, հա, ուղղակի չէր կարող տիրապետել իրեն, այսպես ասած, իսկ նա գիտեր, որ մյուսները կարող են։ Մյուսները իսկապես կարող են զուտ ինչ-որ մի կերպ մտնել հասարակության մեջ ու, այսպես ասած, դառնալ հասարակության։ Իրական Հենրին ոչ մի կետում չի եղել, այսինքն նույնակ չէ, ինքը դպրոցից դուրս էր մնացել, ինքը, չգիտեմ, ասում էին երբեք ընկերներ չի ունեցել, մենակ բանին ա եղել ում հետ, շփվել է եւ այլն։ Ինչը շատ զարմանալի է։ Հա, իրականում։ Ու այդ ամբողջը ուղղակի տանում է նրան, որ հա, Հենրին ոչ մի կետում չի պատկանել հասարակությանը։ Մինչդեռ մնացածը ինչ որ պահի, օրինակ նույն Ռիչարդը, ինքը իրականում անընդհատ այդ երկուսի մեջ էր։ Այսինքն ինքը, եթե օրինակ Հենրիից հետ էր, այսպես ասած, ինքը վերջ այդ ամեն ինչի մեջ էր, ինքը վեհեր եւ այլն, բայց հաջորդ պահին մենք ունենք նույն Ռիչարդին, որ ինչ որ միտեղ ինչ որ, չգիտեմ, խմում էր, թմրանյութեր օգտագործում, չոր աղջկա հետ էր գնում, քնում, հենց բանի թափման գիշերը, չէ, թափման չէ, մահվան գիշերը։ Այսինքն ինքը ուղղակի սենց ինչ որ բանից, ուղղակի գալիս էր սենց իրականություն, անում էր չգիտես ինչ էր, իրականությանը համապատասխան ինչ որ բան էր, հետո նորից հետ էր գնում այնտեղ, հետո նորից էլի գալիս էր, ու մենք ունենք նույնը Չարլզի հետ կապված, որ Չարլզը խմում էր, շատ խմում էր։ Դե ինքը ուրիշ երևի Չարլզը իրականում հենց դրա համար էլ այդ մյուս ընկնողներ սենց ասած, որովհետև ինքը մենք լրիվ հեռանում ենք էքզիստենցիալ այդ բանի վրա ազատ կամք պատասխանատվությունից մենք լրիվ հեռանում ենք մենք որովհետև մենք փաստորեն գործում ենք հասարակության հետ մենք ունենք մեր փոքր բանը կրուգը մենք այդ կրուգով ինչ որ բան ենք արել որը ուղղակի երիք չի հասարակական բոլոր նորմերի դեմ է մի հատ էլ մենք այդ չենք էլ ուզում այդ հասարակական նորմերի հետ ինչ որ առնչություն ունենա значит մենք մաքուր ենք լրիվ ինչ ուզում ենք հա լրիվ էտի էստեղ ես կարծում եմ հենց այդպես էլ պիտի լիներ էլի նույնիսկ Ջոլիանի դեպքում հա իր այդ կեղծ հայրության այսպես ասած դեպքում իվերջո ինքը պիտի թողներ էլ իր զավակներին ինչպես ասած ու ամբողջ գրքի կարևոր կետերից որ Դոննայի գրելու
ոճի կամ ստեղծագործության ստեղծագործություն տալուց մենք ունենք այսքան մարդասպանների մի խումբ իրականում Պոտենցիալ ինչ որ չափով ոնց որ ամբողջ դեպքի ընթացքում ինչ որ բան մանգան, որով իրանց կարդարացնենք, կամ իրանց կհասկանանք, կամ ու այդ իրականում էլի զուտ գալիս է նույն էսթետիկային տրվելուց։ Հա, դե իրանց իդեոլոգիական դիրույթում իրանք արդարացված են դրանից դուրս, բայց մտնել էլի դրա մեջ իրանց այդ գաղափարը, դե որովհետև եթե օրինակ դա լիներ էլի Հունաստանում ու ասենք թե այցի փոխարեն ինչ որ երեխաներ են, մորթեին եւ այլն, չգիտեմ, թեփուները տես էին անում, որի ժողովուրդները անում էին, հա, ինչ որ մաքուր էակի անպայման պիտի սպանեին օրինակ, համար օրինակ ացտեկները տենց էին անում, հա, բայց հույները չեն կարող ուղղակի մարդու կպնել այսպես, չեն կարող սպանել, բայց եթե անգամ կպած էր լինի, սպանած էր լինեին, իրենք դա կարդարացնեին այդ բաքանալիայի գաղափարով, այսինքն իրենք դա կանեին, դե մենք դա արել ենք հանուն Դիոնիսիոսի, այստեղ արել ենք հանուն Հենրի, այո, ինձ թվում է մենք այսքանով թերևս փորձում ենք սահմանափակվել, որովհետև ինչքան որ փորձենք խոսել այս գրքի մասին, միանհանդատ ինքը խոսում է ու ինքը անընդհատ ինչ որ բան ունի մեզ ասելու, որ մենք մինչև վերջ չենք հասկանում, հա, երևի չենք էլ հասկանում, բոլոր գրքերն են այդպիսին, իրենք միշտ ունեն ասելիք, ներքին մղում, որ մնում է փողարկված ու մենք հասկանում ենք երկրորդ, երրորդ, չորրորդ, հինգերորդ, անընդհատ կարդալու ընթացքում, բայց միշտ տակից միշտ մի բան կա, որ դեռ մնում է ասելու։ Գրականությունն այդպիսի բան է, ու մենք շատ ճիշտ ենք արել, ինձ թվում է, որ ընտրել ենք հենց գրականության մասին խոսելը, ու մեր այս առաջին ուսամ որ կլինի սա առաջինը, բայց ոչ վերջինը, այո, որտեղ մենք դեռ շատ ասելիք ունենք, մենք ուզում ենք խոսել այս ամեն ինչի մասին, մենք ուզում ենք որ նաև լսելի դառնա ու ընտրելու եւ ընտրել եւ կընտրենք այնպիսի գործեր, որոնք որ իսկապես ունեն որոշակի հումանիստական հիմք, այսինքն դեսպես նույնպես ինքը մարդկանց մասին է բնականաբար, բայց այն հիմքը, որ շարունակում է սնել մեզ, կարծում եմ մենք ճիշտ գրքով ենք էլի սկսել, ու ճիշտ գրքերով էլ կշարունակենք։ Մենք շան մոտավորապես մեզ հետ մնալուց չեք հոգնի ու մեր հետ կմտնեք ես ուշագրավ տիրույթ, շարունակեք կարդալ, ուզեք կարդալ, չեք ուզի կարդալ, բայց ցանկալի որ ուզեք, այսպես ասած, հետո կարդալը որպես այդպեսին կարդալ ոչ թե ցանկալի, այլ պարտադիր ընթերցանություն, այո, եթե պարտադիր ընթերցանություն, ապա ոչ թե բան, դպրոցական, այլ այն ինչ մարդկայինը, իսկ ինչա մարդկայինը մենք դեռ կհասկանանք շարունակական էպիզոդների ընթացքում, հաջողություն։